Չեք ամաչում, որ ասում եք գուբերնիստ։ Օրինակ, հիմա պարզ ա, որ մենք գնում ենք մի ճանապարհով, որը որ մեր երկիրը կամաց-կամաց, կտոր-կտոր զիջվում ա թշնամուն։ Իմ մոտ դեժավյու ա, էլի, ես մի տարի առաջ էս օրերին նույն կարծեք թե կոնտեքստներով, բանով խոսում էինք, թե այդ գործընթացը որ կա, դուք դեմ եք այդ գործընթացին սահմանազատման, սահմանագծման։ Մենք կողմ ենք, գործընկերս ասեց, մենք սահմանազատման, սահմանագծման գործընթացի որ ձևին ենք կողմ։ Սահմանազատում, սահմանագծում ամբողջ երկրի, եւ պետք չէ ամեն անգամ էդի մանիպուլյացիայի ենթարկել։ Պետք չի։ Մենք ինչ էինք ասում։ Ասում ենք Տավուշից որ հայրենահանձնում ա կատարվում, իմիջիայլոց հանձնաժողովի նախորդ նիստերին էլ քարտեզներից էինք խոսում, թե որ քարտեզների հիման վրա պետք է սահմանազատում, սահմանագծումը։ Ասեցիք ուժներս չի պատում այդ քարտեզներով անենք, այս թվականների քարտեզների պահանջն ենք կատարել Ադրբեջանի։ Հետո եկավ Տավուշից զիջեցինք։ 4 գյուղ զիջեցինք, փոխարենը չստացանք կողքի գյուղից 900 հեկտար։ Դա Բերքաբերի մասին ա խոսքը։ Տարածքը զիջենք, ինքնիշխանությունը զիջենք, սկզբունքները մեր զիջենք, ցեղասպանությունից հրաժարվենք։ Ասենք դե չասենք, որ չնյարդայնանան, չգրգռվեին։ Ոչ Էրդողանը, ոչ Ալիևը։ Ու սենց զիջումների էս շղթան չի ավարտվում։ Եվ բնականաբար մենք մեր մտահոգություններն ունենք, ու որպես պատգամավոր որ պահանջներ ենք ներկայացնում ձեզ, ասում ենք մենք ձեզ հաշվետու չենք, ո՞մ եք հաշվետու։ Ու որ ասում ենք Դաշնակցությունը, հետ անդրադառնանք նաև Դաշնակցությունը, նրա համար չէ որ սենց անպագորգոր ուզում ենք ասենք Դաշնակցությունը մասնակցել է, Դաշնակցությունը միշտ համեստ է մասնակցում։ Բոլոր պատերազմներին իհարկե մասնակցել են, իհարկե ամենածանրակշիռ ավանդն ենք ներդրել ու անձնազոհություն են դրսևորել։ Դրա համար ենք ասում, որպես քաղաքական միավոր, այդ անկախության ջատագովն ենք եղել մենք։ Եթե դրանով չի արտահայտվում նվիրվածությունը առ հայրենիք, ուրիշ ինչ ձևով արտահայտվում։